կարք ու թե թե կկրակեն ամպաճարքը ծեր փերյուղը անցյալ տարի մի քիչ ուշացրին եկավ ցախ տարավ իսկ այս տարի ոչինչ եթե կկրակեն ժամանակին կկրակեն ամպաճարոքն ո Օձուն գյուղը կարկտահարության առումով ռիսկային գոտի է համարվում։ 2007-2008 թվականների նոյնն ու հարակից մյուս գյուղերը մեծ վնաս կրեցին կարկուտից։ Այժմ արդեն կարկտահարության ռիսկերը նվազել են Շնորհիվ Հակակարկտային Կայանի։ Այն արդեն 3 տարի է ինչ գործում է։ Օձունի գյուղապետը նշում է, որ հակակարկտային կայանը թեև գործին օգնում է, սակայն իսպար չի վերածնում կարկուտի վտանգը։ Անցյալ տարի տեղացած կարկուտի հետևանքները մինչ օրս է լարկայն Անահիտ Քիքանյանի տանտանիքի ազぼթի թերների վրա չկար ասացի ի՞նչ անենք չգիտեմ ի՞նչ անեն ու դիմեմ որ էդ փոխեն կամ սարքեն տենում դե, ենք դե, էլի ամեն օր էլ կար հակամեն սրփեց ան շալտարիլի դուին բանակար բայց էլի սրփեց տարավ ջարդեց դե երևի ուժը չօքնեց էդ բանի Կայանը ինքը չգիտեմ ես, ես չեմ կարող ասել։ Գյուղապետն ասում է, որ իրեն կամենոր հետևում են եղանակային փոփոխություններին, երբ երկնքում կարկտաբեր անպերեն հավաքվում, իրեն կան միջապես գործի են դնում Հակակարկտային Կայանը։ Լինում է նույնիսկ, որ Հակակարկտային Կայանն ամբողջովն է աշխատում։ Հակակարկտակայանի առավելությունը նաև այն է, որ այն ծովորական բջային հեռախոսի հաղորդագրության միջոցով է գործի դրվում։ Գյուղապետն ասում է, որ այդ պարտականությունը իրենց աշխատողներից մեկի վրա է դրվածով պարտաճանաչ կերպով ինքը արցունավ է տա եւ ժամանակից առաջ չգնենք այս տարվա մեջ արդեն դեպքեր եղել են որ մենք զգացել ենք որ գտաբեր ամբերեն եւ կայանը օգտելա որ պիսի կարկուտ չկար այժմ ոչ էսպա կարկուտ չեն ունեցել Էմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Գևորդ Քոչինյան՝ լուրեր